Le Niger s'associe aux hommages que l'harmonie, la France et le monde entier ont rendu à feu Charles Aznavour, Նիգերը միանում է enfant à la fois de la France et de l'armée, ցավակցություններին, որ որ բոլոր երկրները եւ ամբողջ աշխարհը ուղղել են Շարլ Ազնավուրին à l'art et à la culture, à travers son immense œuvre accumulée pendant sa très longue carrière. Իր հսկայական աշխատանքի ընթացքում Grand ambassadeur de la langue française, Շարլը հանդիսացել Charles է Aznavour ֆրանսերեն devait se լեզվի produire ici դեսպան, devant nous. այն այսօր պետք է գտնվեր մեր հետ Nous այս attendions դահլիճում։ tous son nom magique de communion et de partage, Մենք բոլորս անհամբեր սպասում ենք այս en chantant այդ l'amour, պահին, la paix et la culture. այն պահին, երբ Շարլը Sa կերքեր disparition սերը, մշակույթը, est une perte immense pour la France, pour l'Arménie, pour le monde de la culture, pour le Շարլի monde. կորուստը մեծագույն կորուստ է Ֆրանսիայի, Հայաստանի, մշակույթի աշխարհի եւ ամբողջ Vivre աշխարհի համար։ ensemble dans la solidarité, le partage des valeurs humanistes et le respect de la diversité, source de paix et de prospérité pour l'espace francophone, Տիկնայք եւ պարոնայք, ապրել միասին, խաղաղության, appréhende մարդասիրական արժեքների opportunément les տիրույթում, préoccupations et les besoins essentiels des pays membres et հանդիսանում են au-delà ceux de la communauté internationale dans son ensemble. հանդիսանում են անդամ երկրների Thème est pour moi l'occasion կարևորագույն d'évoquer 5 défis qui կարևորագույն sont արժեքները։ sur mon pays, Այս թեմայի շուրջ ես des pays du կցանկանայի Sahel, ընդգծել 5 մարտահրավեր, որոնք որ կարևորագույնն են իմ երկրի համար։ sécuritaire, Անվտանգության մարտահրավերը, միգրացիաների le մարտահրավերը, défi démographique, le դեմոգրաֆիկ défi մարտահրավերը, climatique կլիմայական մարտահրավերը du système multilatéral. եւ Mesdames et messieurs, il ne peut avoir de prospérité Եվ dans l'espace բազմա- francophone sans եւ paix բազմաբևեռ et աշխարհի sécurité. մարտահրավերը։ Or, certains de nos États membres sont confrontés aux menaces terroristes et à celles des organisations Մի criminelles. շարք անդամ երկրներ արճակատվում են Des États du bassin du lac Tchad et de ահաբեկչության ceux du Sahel. ավտանգներին։ Ces États ont besoin de la solidarité Սահելի de la communauté անապատի շուրջ internationale en գտնվող général et de la Տիրույթներ communauté հիմնականում։ francophone en particulier. Le G5 Sahel a mis en place une force conjointe. Սահելի G5 Je souhaite la կազմակերպությունը placer sous le chapitre 7 de la Charte des Nations Unies. կազմակերպել է Nous souhaitons également ընդհանրական մեկ ուժ, qu'elle ait une source de financement prévisible et pérenne. La communauté եւ internationale, կցանկանար, որ այս ուժը գտնվի responsable de la situation créée en 5-րդ Libye, կետի կամնակարգի 5-րդ կետի տիրույթներում։ se désintéresser de la situation du Sahel, qui en est une des conséquences. C'est ici le lieu de souligner la solidarité constante de Ես la կցանկանայի France այստեղ ընդգծել vis-à-vis des peuples du Sahel. Ֆրանսիայի Sans les opérations Serval, puis Barkhane lancées par Ֆրանսիայի la France, աջակցությունը la երկու situation sécuritaire du Sahel օպերացիաները que ne l'est aujourd'hui. Je Սարբան salue donc la détermination avec laquelle Սարբանանում գրող le օպերացիան président Macron se tient à nos côtés. Je salue son soutien, ես կցանկանայի ողջունել նախագահ Մակրոնի mais aussi dans celui inséparable du développement économique et social à travers նախագահ le Մակրոնի lancement դիրքորոշումները այս de հարցերի շուրջ l'initiative Alliance pour le Sahel. Mesdames et messieurs, տիկնայք եւ բարմայք notre deuxième défi est celui de la migration clandestine. մեր երկրորդ մարտահրավերը Migration կայանում է clandestine et terrorisme ont au moins անօրինական une cause commune, միգրացիաներում la pauvreté. La communauté francophone doit se mobiliser pour contribuer à mettre fin միգրացիոն տեղաշարժների անկունքում գտնվում են ծայրահեղկատությունը tous ces morts dans le désert et en Méditerranée. այս տեղաշարժերը կարող են La mise հանգեցնել en œuvre de l'agenda 2063 de l'Union africaine, միջերկրական en ծովում particulier de la zone de libre-échange continental, des plans du développement des infrastructures, de l'agriculture,
Այս ամենը կանխելու համար անհրաժեշտ են մի շարք զարգացման ծրագրեր ուղղված հողագործությանը, un réservoir de migration clandestine aussi longtemps qu'elle continuera à être un simple réservoir de matières premières. Աֆրիկան կհանդիսանա պահոց անօրինական տեղաշարժերի, այնքան ժամանակ ինչքան Աֆրիկան կհանդիսանա պահոց պահոց ընդամենը նյութերի։ est celui de la démographie. Տիկնայք եւ պարոնայք, démographique qu'enregistrent certains États մեր երրորդ մարտահրավերը դեմոգրաֆիկ մարտահրավերն է։ Notre communauté doit soutenir les efforts des pays qui souhaitent réaliser leur transition démographique à travers le développement des secteurs sociaux de base, l'éducation, notamment celle de la jeune fille, մի շարք զարգացման ծրագրերին, հատկապես ուղղված երիտասարդ աղջիկների եւ կանանց ուսուցման հարցերին, sur celle de la jeune fille, lui garantir le droit à l'alphabet, կրթության առումով թույլ տվեք ընդգծել, որ պետք է որ անհրաժեշտ է երաշխավորել երիտասարդ աղջիկների եւ կանանց գերագիտությունը, բացառել ստիպված ամուսնությունները, պարտադիր ամուսնությունները։ Je comprends ces mots de Victor Hugo. Je cite. Ես կցանկանայի մեջ բերել Վիկտոր Հյուգոյի խոսքը. Que la misère de l'homme n'a rien vu. Il faut voir la misère de la femme. Qui n'a vu que la misère de la femme n'a rien vu. Il faut voir la misère de l'enfant. Ով չի տեսել թե ով չի տեսել թե ինչ աստիճանի զարհուրելի կարող է լինել մարդու կյանքը թողնայի կնոջ կյանքին, ով չի տեսել կնոջ կյանքը կարող է նայել երեխայի կյանքին։ Մենք առաջնահերթությունները պետք է ուղղենք երիտասարդության կարիքներին։ Cette jeunesse est l'atout de l'Afrique dans la compétition pour l'économie de la production qui caractérise le monde aujourd'hui. Մեր երիտասարդությունը պետք է հանդիսանա մեր երկրների լավագույն խաղաքարտը։ Que nous devrions intensifier les efforts pour réaliser les ambitions que nous avons pour notre jeunesse. Մենք պետք է ջանք չխնայենք, որպեսզի ի կատարածենք բոլոր ծրագրերը ուղղված մեր երիտասարդությանը։ Mesdames et messieurs, Տիկնայք եւ պարոնայք, le défi climatique constitue une autre de nos préoccupations. Nous avons en particulier accueilli avec ferveur կլիմայական մարտահրավերը et la signature de l'accord de Paris qui constitue une avancée dans la volonté de la communauté internationale. Կլիմայական մարտահրավերի տիրույթում Փարիզյան համաժողովում ստորագրված ստորագրված փաստաթղթերը միանշանական հանդիսանում են առաջընթաց այս գործում։ Մարաքեշում ստորագրված համաձայնագիրը համախմբում է աֆրիկյան երկրներին այս կանոնակարգի շուրջ ևս pour les diverses sous-régions du continent. Le Niger, qui assure la présidence en exercice de la commission dédiée au Sahel, est d'ailleurs à pied d'œuvre. Նիգերը հանդիսանում է մի շարք կազմակերպությունների նախագահ, որոնք ուղղված են միջպետական հարաբերություններ հաստատելու կլիմայական մարտահրավերները լավագույնս կանխելու համար։ La promotion et la mise en œuvre effective de l'accord de Paris et des arrangements Մենք subséquents. հետևողական ենք լինելու Il constitue un instrument irremplaçable Փարիզյան համաձայնագրի դրույթների հարգման et de գործում réalisation du Աֆրիկայում։ développement inclusif et durable. Nous devons gérer notre planète avec responsabilité. Failliton Մենք պետք է ամենայն պատասխանատվությամբ վերաբերվենք մեր մոլորակին, a failli
embraser l'univers. Évitons de suivre son exemple. Récemment encore, les experts du GIEC Ինչպես գիտենք, վերջերս ԺԵԿ կազմակերպության մասնագետները հրավիրեցին մեր ուշադրությունը սահմանափակելու գլոբալ տաքացումը 1.5 Celsius աստիճանով։ Seule la refondation de ce système nous permettra de faire face de manière solidaire. Մարտահրավերը տիկնակերպարն այդ կայանում է բազմաբևեռ աշխարհի վերահաստատման գործընթացը։ Tel qu'il a été institué dans le cadre des Nations Unies traverse une crise majeure avec la remise en cause. Բազմաբևեռ աշխարհը, ինչպես մենք այն ճանաչում ենք, սահմանված ՄԱԿ-ի կողմից վտանգված է այսօր։ Tel que l'accord de Paris sur le climat, l'accord sur le nucléaire iranien, l'accord sur le libre-échange dans le cadre Մի շարք միջազգային համաձայնագրեր ուղղակիորեն չեն հարգում, որն է կլիմայական համաձայնագիրը Փարիզում, Իրանի շուրջ ստորագրված համաձայնագիրը։ Այս ֆենոմենները չեն կարող մեզ անտարբեր թողնել։ Nous l'avions toujours dit, la gouvernance politique et économique mondiale actuelle n'est ni juste, ni équitable, ni démocratique. Հարկ է ընդգծել, որ այսօրվա միջազգային կառավարումը տնտեսական եւ տնտեսական եւ քաղաքական մի շարք տիրույթներում բավարար արդյունավետ չի աշխատում։ Այն չի կարող արդյունավետորեն պայքարի կլիմայական տաքացման եւ այլ մարտահրավերների դեմ այսօր։ Մենք պետք է շարունակենք պայքարը ժողովրդավարության եւ հավասարության համար։ Շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։